Ինչից եք սկսելու, հա, աշխատանքները։ Գիտեք, առաջնահերթությունը խնդիրների շատ դժվար է լուծել, որովհետև երբ որ մի խնդիրը սկսում ես լուծել, երկրորդ խնդիրը ավելի է վատանում, ես կարծում եմ մեզ համար ահավոր ծանր իրավիճակ է, ու քանզի Երևանն է ահավոր ծանր իրավիճակում, եւ շատ դժվար է ինչ որ մի խնդիրը առանց ընդգծված, հա, գնալ։ Դա տրանսպորտն է, սոցիալական բնակարանաշինությունը, աղբավերամշակում, բազմաթիվ հարցեր, որոնց շուրջ պետք է միաժամանակ զբաղվել, չի ստացվի տարանջատել։ Դե մեր առաջին քայլը լինելու է նա, որ մենք անպայման հետամուտ ենք լինելու ոչ թե վերանայել, այլ մի հատ օպտիմիզացիանել եւ հասկանալ այդ ծախսերը բյուջետային որտեղ են գնում, ինչ է լինում ծախսերի հետ, ինչ է կատարվում առհասարակ, որովհետև բազմաթիվ ծախսեր կան քաղաք Երևանի, հա, թե քաղաքապետարանի գործառույթի մեջ, թե թաղապետարաններ, որոնք մեզ համար պարզապես անհասկանալի են։ Սկսենք օպտիմիզացիայից, այնտեղ արդեն Երևան, սակայն ուզում եմ անպայման ընդգծել մի կարևոր նյուանս. օպտիմիզացիան ոչ մի դեպքում չի նշանակում կադրային ջարդ, ոչ մի դեպքում չի նշանակում մարդկանց, չգիտեմ, հա, կրճատումներ, դա ամենավերջին տարբերակն է, եւ մենք անպայման պայքարելու ենք, որ կրճատվեն այն անիմաստ ծախսերը, հա, սկսված այսպես կոչված 1000 ներողություն պատավատներից եւ վերջացած անհասկանալի ինչ որ ծախսերից։ Լույսի եւ բարգավաճի մանդատները բավական քիչ են համեմատաբար ԿՊ-ի։ Ինչ եք կարծում, կարող եք հակակշռել։ Միանշանակ հակակ, ոչ թե հակակշռելու ենք, այլ ինչու ոչ, արդյունավետ աշխատելու ենք, եւ բնավ մանդատների թվի հարցը չի։ Մենք անցյալում ունենք օրինակ, երբ որ քիչ մանդատներով ֆրակցիան կարողացավ անել այն, ինչ այսօր մենք ունենք։ Դա չէ աշխատանքից կախված, ընդհանրապես մենք չենք էլ պատկերացեք, չենք էլ սենց ինչ որ նույնիսկ ինչ որ մտահոգվում կամ մտավախություն ունենք մենք, բացարձակ կառուցողական աշխատանք կլինի։ Միանշանակ կարող միայն եւ միայն կառուցողական աշխատանք, սակայն դա հատուկ եմ ընդգծում, չի նշանակելու, որ մենք հնազանդ, այսինքն քվի արկելու ենք, ոչ, բոլոր հարցերը հավատացնում եմ ձեզ, մանրակրկիտ, խոշորացույցի տակ, իրանք հետ նայվելու են բոլոր, ինչ բոլոր այն հարցերը, որոնք որոշումները բխում են Երևանցու շահերից, իրենք միանշանակ մենք չենք ընդդիմանալու։ Բոլոր այն հարցերը, որոնք ըստ մեզ կարող է ոչ այդքան արդյունավետ են, իհարկե անելու ենք ամեն ինչ, որ մեր տեսլականը հասնի վերջնական իր հանգուցալուծման։